Դուք պահել եք, գերի ունեցել եք։ Այո, քիչ եմ պահել, հարյուրավորներ։ Ինչ որ Սիմոն անունով։ Էդի տանն եմ պահել, այն մեկ։ Նույնիսկ տանը։ Քանի տարի եք պահել։ 4։ Հետո ազատ եք արձակել։ 2 տարի Մարտակերտ, 2 տարի բերել եմ Հայաստան։ Հետո ուղարկել եմ գնացել։ Ուղղեք, բայց քանի տարեք, ասում են 15-16 տարեկան էր, հա։ Չէ, Սպես նազեր, պարաբաց ես, հա, 15 տարեկան։ Էդի Սիմոնը։ Հա։ Ես պարաբաց հատուկ ջոկատների բանից էր։ Լավ է։ Միջև գերի են բռնել, ես իմ ինչքան դժվարություն էր։ Իսկ ինչու եք անունը Սիմոն դրել։ Դուք եք դրել, թե։ Հա, Սիմոյան Սիմոն, ով դրել, ոչ իմ ասի Ալիևյան Ալիև։ Դուք որպես Սերժ Սարգսյանի գլխավորած թիմի անդամ ինչ եք Ես պատրաստվում անել։ երկրապահի նախագահն եմ։ Եթե չգիտես, ծանոթանանք, տղա ջան, չես ես բան ասեմ։ Պարոն Գրիգորյան, Ես գեներալ եմ, հերոս եմ եւ երկրապահի վետերան եմ։ Իշխանությունների հետ աշխատել, պարոն Ես Գրիգորյան։ բոլորի հետ եմ, ես առաջինը զինվորի հետ եմ աշխատում, սահմանում կանգնած։ Արցախի հետ եմ աշխատում եւ ժողովրդի։ 70 հազարից ավել, 28 հազար մինակ պատանի երկրապահ ունենք, մի 10 հազար երիտասարդներ, որոնք այս երկրի անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։